Գյուղատնտեսական աշխատանքները քանի դեռ չեն սկսվել, կառավարության գլխավոր թեման հենց դա է. Որքան հողատարածք է երկրում ողոքվում, վարչապետը հանձնարարել էր ուսումնասիրել։ Պարզվել է, համայնքները մի բան են ասում ջրային կոմիտեն, այլ։ Որպեսզի այս հակասությունները պարզվի, ջրային կոմիտեի ղեկավարը այս պահից սկսած 10 օր ունի խճճված թվերը հստակեցնելու համար։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի ամփոփված տվյալների համաձայն, փաստացի ողոքվող հողատարածքները կազմում են կադաստրային ողոքելի հողատարածքների շուրջ 47%-ը։ Այդ թիվը համարում ենք անթույլատրելի։ Վարչապետը հանձնարարեց նաև Սևանի ծապորինի ջրառի հարցն արագ կարգավորել, քանի դեռ լճի ջրերը չեն սկսել Արարատյան դաշտի ծարավը հագեցնել։ Մյուս հանձնարարականը Գյումրու Կումայրի պատմական կենտրոնի զարգացման ծրագրի մասին է։ Այստեղ կառանձնացվի պիլոտային թաղամաս, կիրականացվի հատակագծման ու ինժեներական աշխատանքներ։ Մինչև 2017 թվականի հունիսի 10-ը ծրագրով որոշված տարածքի սահմաններում համագործակցելով ՀՀ Մշակույթի նախարարության հետ առաջնահերթության կարգով առանձնացնել պիլոտային թաղամաս և մշակել դրա մանրամասն հատակագծման, ինչպես նաև ամբողջ տարածքի ինժեներական ենթակառուցվածքների նախագծերը։ Պայմանագրային զինծառայողներին ծխախոտ այլևս չի հատկացվի, փոխարենը դրան համարժեք գումարը կավելացվի նրանց հավելավճարներին։ Ինչ է սահմանում օրենքի նախագիծը, նիստի ընթացքում պաշտպանության նախարարը մանրամասն զեկուցեց գործընկերներին։ Խոսքը վերաբերում է տվյալ դեպքում պայմանագրային զինծառայողներին, որովհետև ժամկետային զինծառայողների ծխախոտի խնդիրը փոխհատուցվել է գումարով դեռ տարիներ առաջ, և ժամկետային զինծառայողները ծխախոտ չեն ստացել այսպես թե այնպես, պայմանագրային զինծառայողներին հաշվարկվել է օրեկան 1 տուփ ծխախոտ մարտական դիրքերում գտնվելու ընթացքում, որը մեր գնահատմամբ չի տեղավորվել և մեր ընդհանուր քաղաքացիական և տրամաբանության մեջ, որովհետև նույն տիպի ծխախոտ, անկախ նրանից, թե մարդը ծխող է կամ ոչ, և անկախ նրանից, թե ինքը առհասարակ ինչ է ծխում։ Դրա համար մենք առաջարկեցինք այդ նույն գումարը, որը ծախսվել այդ ծխախոտը ձեռք բերելու համար, ավելացնել դրանց կողմից ստացվող հավելավճարի մեջ։ Փոխոստիկանապետ Վարդան Եղիազարյանն էլ ներկայացրեց ճանապարհային ոստիկանության բարեփոխումները, թերևս չպատկերացնելով, որ զեկուցումը այսպիսի ընթացք կստանա։ Նախքին տուգանքների վրա երբ 50% ավելացում էր, դա նվազեցվում է 2 անգամ 25%-ի դարձ։ Նվազեցնում ենք, թե հանում ենք։ Մենք նվազեցնում ենք 2 անգամ։ Թե հանում ենք։ Ես մեր քաղաքացիներին էտա հետաքրում, որ դուք տուգանքները հանում եք։ Չէ, տուգանքների տուժերը։ Վրայի եկած տուժերը 2 անգամ նվազեցվում։ Նա 2 անգամ նվազեցնում եք, թե հանում եք։ Հանում ենք, Ոնց որ սրտով չեք հանում։ Ես ոնց որ ցանկանալով չեք հանում։ Շատ լավ, հարցեր, առարկություն, պարոն Եղազարյան, ոնց որ նենց զորով եք ես բանը բերել։ Կառավարության շենք տնտեսական զարգացման նախարարը տնտեսական լավ թվերով էր եկել։ Նիստից հետո դրանք ներկայացրեց լրագրողներին, վիճակագրությունն արդեն փաստել է անցյալ տարվա հունվարի համեմատ, արձանագրել են 35% արտահանման աճ։ Սուրեն Կարայանը կանխատեսումներ դեռ չի անում, սակայն վստահ է, այս ցուցանիշներով պետբյուջեի հիմքում դրված 3.2% թիվը կապահովվի։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։